խաղաղություն ձեզ, քույր երեխաներ։ Խաղաղությունի մասը ժողովուրդ, շատ ուրախ եմ, որ 3 տարի հետո էլի ձեր մեջ եմ։ Ես Լոս Անջելես Գլենդել քաղաքից ձեզ ջերմ բարևներ եմ բերել քույրեր ու եղբայրների կողմից։ Շնորհակալ եմ մեծ հաճույքով, ախպերս, Տեր օրհնի, շատ շնորհակալ եմ բոլորիցդ։ Ինձ ներող կեղնեք, մի քիչ ուշացա արտակ, ախպեր ջան, բայց որ ես ներս մտա, ես կուզեմ, երբ որ լսեցի եղբոր Քարոզը բացման արարողության ժամանակ, իրապես ես ուզում էի, որ ձեզ հետ մի փոքր թեմայից խոսեմ, երբ որ եղբայրը խոսում էր, ես զգացի, որ իրոք Աստված ուզում է, որ ձեզ հետ կիսվենք այն թեմաների շուրջ, որը որ եղբայրների բերանով խոսում է։ Հարազատ քույրս ու ախպերս, մենք ոչինչ ենք, Աստված մեզ օգտագործում է, որպեսզի իր փառքը տարածենք ու իր խոսքը տարածենք։ Փառք Հիսուսին, ես այսօր ուզում եմ ձեզ հետ կիսվեմ Անգե Մարգարեությունից մի որոշատված, մեր արտակ աղբոր խոսքի շարունակության համեմատ, որ իսկապես ամեն մեկս պետք է մտածենք, թե որ Աստծուն ունենք, եկել ինչի համար ենք եկել, եկել ենք ինչ առնենք Աստծուց։ Քույր երեխաներ, երբ որ առավոտ կանուխ դու գալիս ես Աստծուն, դու պիտի Աստծո խոսքը լսես ու քննես, թե Աստված այդ խոսքը ինչի համար քո ականջին հասցրեց։ Երբ որ ես գնում եմ եկեղեցի, ես մտածում եմ, այսօր Աստված ինչ ունի ինձ ասելու։ Աստված ամեն մեկի հետ իրա հետ անհատապես գործ է տանում։ Նա այնպես չի, որ ինչպես եղբայրը նշեց, որ թողնի, որ կորսվենք։ Գրված է, որ Տերը փնտրում, միջոց է փնտրում, որ կորսվածը փրկվի։ Փառք այդ ամենակարող Տիրոջը, որ Աստված հնարավորություն է տալիս, որ փրկվենք ու հավիտենականությունը ժառանգենք։ Գիտեք, երբ որ լսեցի այն խոսքը, որ եղբայրն ասում է, որ ուշադրություն դարձնենք մենք մեր ճանապարհներին, նայեք ժողովուրդ ջան, ես մի այնպիսի տեղից եմ եկել, որ մի քիչ առաջ եղբայրը, որ բերում էր ինձ էստեղ, խոսում էինք, հարցրեց ընտեղի կյանքի մասին, ես ասում եմ, որ վերջի ժամանակներն ա, վստահ ասում եմ ձեզ, որ ժամանակները չար են և իրապես Տիրոջ գալուստը մոտ ա, եթե չէ, ապա նայեք դուրս ու տեսեք, թե ինչ ա կատարվում դրսում, ինչ մահտարաժամեր։ Մենք, ես անձամբ ինքս, ես շատ եմ հետևում մեր Հայաստանի վիճակի մասին, այնտեղ մենք եկեղեցով ամեն անգամ աղոթք ենք բարձրացնում խաղաղության համար, բայց երբ որ տեսնում եմ, որ այս վթարներ ա տեղի ունենում, ամեն մի վթարին 1-2 անձնավորություն ա մահանում, ցավ եմ ապրում, բայց մի կողմից ես թափվում, որ իսկապես վերջի ժամանակներն ա։ Ժողովուրդ ջան, ամեն մեկս ինք անձնակնություն անենք, տեսնենք, թե մենք ինչ վիճակի մեջ ենք, մենք Աստուտան մեջ ինչ կարգավիճակի մեջ ենք։ Այո, Աստված ոչ մեկիս աշկաթող չի անում, փառք ամենակարող Աստծուն, որ այնպիսի աչքեր ունի, որ այս միլիարդավոր ժողովրդին ամեն մեկին անհատապես հոգատանում, փառավորվի Տերը։ Ուրեմն ուզում եմ կարդամ Անգե Մարգարեության առաջին գլուխը, կխնդրեմ համբերությունով զինված լսեք, թե ինչ է ասում Տերը։ Դարե թագավորի 2-րդ տարին 6-րդ ամսում ամսի 1-ի Տիրոջ խոսքը եղավ Անգե Մարգարեցերովը Հուդա իշխան, Սաղաթելան Զորաբաբելին և մեծ քահանա Հովսեփյան Հեսուին ասելով. «Այսպես է ասում Զորաստերը, թե այս ժողովուրդ ասում է, ժամանակը չի եկել Տիրոջ տունը շինելու ժամանակը, և Տիրոջ խոսքը եղավ Անգե Մարգարեցերով ասելով. Ձեզ համար ժամանակ է արդյոք, որ ձեր ցեղուն ազարծ տներումը բնակվեք, իսկ այս տունը ավերակ մնա, և հիմա այսպես է ասում Զորաստերը, ձեր ուժ կդարձրեք ձեր ճանապարհների վրա»։ Մինչև շարունակությունը անցնելը, կուզեմ ես 2 ամառի վրա ուշադրություն դարձնենք, որ ասում է. «Եվ Տիրոջ խոսքը եղավ Անգե Մարգարեցերովը ասելով. Ձեր համար ժամանակ է արդյոք, որ ձեր ցեղուն ազարկ տներումը բնակվեք, իսկ այն տունը ավերակ մնա, և հիմա այսպես է ասում Զորաստերը, ձեր ուժ կդարձրեք ձեր ճանապարհների վրա»։ Ուշադրություն դարձնենք մեր ճանապարհների վրա, անկախ նրանից, որս որտեղ ենք ապրում, այստեղ թե այստեղից դուրս, ուշադրություն դարձնենք, թե մենք ինչ լույս ենք, ինչ աղ ենք Աստծուն տրյալների համապատասխան, մենք ինչ կյանքով ենք ապրում։ Հարազատներ, ես վստահ ասում եմ, որովհետև այնտեղից եմ եկել և այնտեղի պահով եմ ասում, ժողովուրդը չարացել ա, և իրապես սատանային իշխանություն ա տվել որ թագավորի, որովհետև այնպիսի անկարգություններ ու այնպիսի պղծություններ այնտեղ եղնում, որ դուք չեք պատկերացնի, որ դուք չեք տեսե, բայց ես ասում եմ ձեզ, Աստծու գալուստը մոտ ա, եկեք ուշադրություն դարձնենք մեր ճանապարհներին, եկեք ուշադրություն դարձնենք, արդյոք մենք հավատքի մեջ ենք, արդյոք Տերը գալուց հավատք կգտնի թե չէ։
Փառք Հիսուսին, մեր աղոթքները, մեր աղաչանքները դեպի առ Աստված, ինչ նպատակ ունի։ Ես որ եկել եմ Տիրոջ տուն, ինչ նպատակով եմ եկել եմ իմ աղբերներին տեսնեմ, հետը զրուցեմ մեր հոգսերի պրոբլեմների համար, թե եկել եմ ձեռքս վերև բարձրացնեմ ու փառավորեմ Աստծուն, գոհություն հայտնեմ Աստծուն։ Գրվածա, որ գոհացեք Աստվածանից, ասում եմ ձեզ, փառք տվեք ու գոհացեք Աստծուց, փառք Հիսուսին, ինչի համար, ինչ էլ որ ունենք։ Երբ որ 8 տարի առաջ ես գնացի այնտեղ, 4 տարի հետո Աստված մեզ մի փոքրիկ պարգևեց։ Երբ որ մենք պարգում ենք քնելուկ, երբ որ քնաստում եմ, ասում եմ Ազիզ ջան, ասում եմ դու գիտես, անունը Դավիթ է, ասում եմ Դավիթ ջան, գիտես դու ինչի համար պիտի աղոթես, ասում եմ ինչի համար, ասում եմ պիտի աղոթես, որ մենք այստեղ տուն ունենք, որ մենք այստեղ ուտելիք ունենք, դու պիտի ասես փառք Հիսուս ջան, որ մենք ուտելիք ունենք, որ մենք տուն ունենք, որ մենք սոված չենք, ժողովուրդ ջան, Աստված ինչ ասավ, ասավ գոհացեք ինչ որ ունեք, գոհություն տանք մեր Աստծուն։ Գիտեք, հիմա վստահ ասում եմ որպես ձեր եղբայր, շատերը կասեն, որ ինչի ես գնացել այնտեղ, դե այստեղ մնայր, դեմ չեմ, գնացել եմ լավի համար, բայց նորից եմ ասում, ես գոհանում եմ իմ ընտանիքի հետ Աստվածանից այն ամենի համար, ինչ որ մենք ունենք, գոհացող եղնենք ժողովուրդ, ու մենք մեր ճանապարհների վրա ուրشادիր եղնենք։ Գրված է շարունակության մեջ այսպես, ասում է, ուրեմն 5-րդ խոսքը, եւ հիմա այսպես է ասում Զորաստերը. Ձեր ուշքը դարձրեք ձեր ճանապարհներին, սերմել եք շատ, բայց բերել եք քիչ, կերել եք, բայց չեք կշտացել, խմեցիք, բայց ծարավը չհանցրիք, հագնվեցաք, բայց չտակացաք, եւ վարձկանը վարձի համար գրված է ծածկված քսակով, գործում եք ծածկված քսակով, այսպես է ասում Զորաստերը, ձեր ուշքը դարձրեք ձեր ճանապարհներին, վեր ելեք սարը եւ փայտ բերեք, եւ տունը շինեցեք, այն ժամանակ ես կհավանեմ դրան, եւ կփառավորեմ, ասում է Տերը, նայեցիք շատին եւ ահա քիչ եղավ, եւ բերեք բերիք տուն, բայց ես փչեցի մինչեւ, ինչու համար, ասում է Զորաստերը, իմ տուն, իմ տան համար, որ ավերակ է, իսկ ձեզանից յուրաքանչյուրը վազ է տալիս իր տան համար։ Այսօր մենք ինչի համար ենք վազք տալիս, այս կյանքի մեջ, ժողովուրդ, շատ շատերը շատ չար ճանապարհներով ուզում են հասնել շատ բարձունքների, շատ շատերը շատ շատ իրանց գործերը ուղղելու համար, իրանց կարերյան առաջ տանելու համար շատ մարդիկ են առաջ քաշում, որպեսի նրանց միջոցով ինչ-որ մի բան անի, բայց Աստված խափանում է այդ ամենը, իսկ այն գործը, որը որ Աստված է շինում, այն գործը, որ Աստծու կամքով է լինում, այդ գործը մնում է հավիտյան, փառք Հիսուսին։ Տերը այսօր մեզ կանչելա, որպեսի մենք հավիտենականությունը ժառանգենք, ոչ թե մենք կորցվենք, այլ փրկվենք։ Եթե դու այսօր քայլ ես արել, հաստատուն մնա այդ քայլի մեջ, Հիսուսն ասավ, ով որ իրա ձեռքը դնում է մահճին ու հետանայում, նա ինձ արժանի չի, ամեն ժամանակ աղոթք եմ անում Տիրոջը, որ Տեր, հաստատ պահին ոտքերը քո ճանապարհին, որպեսի ես հետ չնայեմ, չար ժամանակներա, նորից եմ ասում ու պիտի ասեմ, որ հավատակ, որ տեսնեք ձեր աչքերը, թող ձեր հոգու աչքերը բացվի, որ տեսնեք վերջի օրերնա։ Գրված է շարունակության մեջ, սրա համար ձեզ վրա երկինքը պիտի արգելվի ցողը, և երկիրը պիտի արգելի իր պտուղը, և ես երաշտություն կանչեցի երկրի վրա և սարերի վրա, այսինքն երաշտ, չորություն, անպտղություն, և գրված է, և ցորենի վրա, և քացուղի վրա, և յուղի վրա, և երկրի բերքի վրա, և մարդկանց վրա ու անասունների վրա, և ձեռքի բոլոր վաստակի վրա։ Այն ժամանակ լսեց Սաղաթելան Զորաբաբելը և մեծ քահանա Հովսեփյան Եսուն և ժողովրդի Հովսեփյան Եսուն և ժողովրդի բոլոր մնացորդին աստեր Տեր Աստծո ձայնին և անգե մարգարեի խոսքերին, ինչպես որ իրանց Տերը, Տեր Աստվածը նրան ուղարկել էր, և ժողովուրդը վախեց Տիրոջ երեսից, և Տիրոջ դեսպան անգեն ասեց Տիրոջ դեսպանությամբը ժողովրդին ասելով, ես ձեզ հետ եմ, ասում է Տերը։ Ժողովուրդ ջան, Աստված մեզ հետ է, նա երբեք ու երբեք չի հոգնում մեզ օգնելուց, նրա ձեռքը երբեք չի կարճացել ինձ ու քեզ փրկելու։ Երբ որ ես այս տարի եկա, ես հույս չունեի, որ պիտի գամ, հարցեր առաջացավ իմ գալ այստեղ, անկեղծ եմ ասում, շատ ուրախացա, որ առիթա, որ գամ, բայց կնոջս ասում եմ, գիտես, հնարավորություն չկա գալու, և փառք Հիսուսին, Աստված ողորմություն արավ ու այնպես հարթեց իմ ճանապարհները, որ ես այսօր ձեզ մեջ եմ, փառավորվի Տերը, եկեք ոչ մեկս մեր հույսը չդնենք աշխարհիկ մարդկանց վրա,
Ես կշարունակեմ ու կկարդամ մի տեղ էլ և կտեսնեք, որ իսկապես Աստված չի ավանում, որ մենք մեր հայացք ուղենք մեր աշխարհիկ ժողովրդին, մեր հայացք ուղենք մարդկության վրա, Աստված ուզում է, որ մենք մեր հայացք ուղենք դեպի իրան։ Այսպես ասում շարունակության մեջ. Եվ Տերը զարթեցրեց Հուդայի իշխան Սաղաթելյան զորապապելի հոգին և մեծ քահանա Հոսեփյան Հեսուի հոգին և ժողովրդի բոլոր մնացորդների հոգին, և գնացին ու գործեցին իրանց զորած Տեր Աստծո տանը 6-րդ ամսի 24-ին Դարե թագավորի 2-րդ տարին։ Ասմա և Աստված նրանց հոգին արթնացրեց և տիրոշ տան մեջ գործ գործեցին։ Մեր մարմինները տիրոշ տաճարն է, մեր հոգին Աստված մեր մեջ հոգի ադրե, որ մեր այդ հոգին փառավորի ամենակարողին, երբեք ու երբեք չթողա, որ մենք միայն ու միայն մենք մեր ուշքը դարձնենք երկրին։ Գրված է, երբ որ Իսրայել ժողովուրդը դուրս էր գալիս տրտունջ ապրեց ու ասեցին լավ չեր ընդեղ մնանք, բայց այդ ամենը անցավ, բայց մարդիկ չեն հասկանում, որ Աստված իրանց տանում է լավ տեղ, իրանց տանում է կաթ ու մեղր բխող երկիր։ Ես ուզում եմ Եսայի մարգարեության 31-րդ գլխից կարդամ, 31 առաջի խոսքն եմ ուզում կարդամ, այսպես ասում, 31-րդ գլուխ առաջի խոսք, «Վայ նրանց, որ իշնում են Եգիպտոս օգնության համար, վայ նրանց, վայ մեզ, որ մենք Աստուտուն գալով, իրան փառավորելով, իրա զորությունը իմանալով, իրան ճանաչելով, այսօր մեր հայացք ուղում ենք դեպի աշխարը, որ տեսնենք, թե աշխարում մարդիկ ոնց մեզ կարան, ինչով մեզ կարան օգնեն։ Ժողովուրդյան, մեր Տերը մեզ երբեք չի թողնի, ինչ վիճակ էլ, որ ես եղնեմ, ես վստահ ասում եմ, որ ինքը գիտի իմ վիճակը, իմ կարգավիճակը նա գիտի։ Եվ գրված ասում է, ասմա, և ձիերին են ապավինում և կարքերին վստահում, որ շատ են, շատ կարքեր ու ձիեր կանչակերտավոր այս աշխարում, եկեք ոչ մեկս մեր հույսը չդնենք այդ շատությանը, կանցնենք կգնան, բայց Աստված երբեք ու երբեք չի օրհնելու, ժողովուրդ Աստծո օրհնությունն ա մնում, միայն Աստծո տվածն ա մնում։ Նորից եմ ասում, ես որ պատմեմ, թե ինչ ձևով եմ եկել Աստծո օրհնությունով, թե ինչ ձևով եմ տոմս ձեռք բերել, թե ինչ ձևով եմ եկել այստեղ, իրոք դա Աստծո փառքն ա, իրոք դա Աստծո ողորմությունն ա, փառավորվի մեր Տերը։ Եվ շարունակության մեջ այսպես ասում, «Ես չեն ապավինում Իսրայելի սուրբին և տիրոջը չեն խնդրում, բայց նա էլ իմաստուն է և չարիք է բերում և իր խոսքերը դեն չի գցում և վեր է կենում չարերի տան վրա և անօրենություն գործողների օգնության դեմ»։ Նայեք ժողովուրդյան, Աստված ամեն անգամ լսում է, երբ որ ես աղոթք էի անում տիրոջը, խնդրում էի ես ճանապարհորդության համար, ասում էի Տեր, եթե քո կամքն ա, թող քո կամքը լինի։ Երբ որ կնոջս հետ զրուցում էի, ասում էի նայ, ասում էի, եթե սա Աստծո կամքը եղավ, դու հաստատ կլնես քո ծնողների կողքին, եթե չէ, ինչ էլ որ ուզում ալի, մի ուրիշ անգամ դու կգնաս։ Եվ Տերը այնպես օրհնեց, այնպես միջոցներ ձեռք տվեց, որ իսկապես, որ ես ու կինս այսօր մեր փոքրի հետ այստեղ ենք, փառք մեր Հիսուսին։ Ես սրտանց գոհանում եմ Աստվածանից, նայ, ինչքան ժամանակ մի քիչ առաջ, երբ որ Արտակ աղբեր ասում էր, որ ոչ մեկը թող չասի, թե քանի տարի, ինչքան ամիս ես դու այստեղ, դա հեչ կապ չունի, հեչ կապ չունի, եթե դու այստեղ ես, դու նայ Աստծո ճանապարհի մեջ ես։ Մի գուցե ես այսօր կարող այստեղ մի նորահոգի գա, բայց նա ավելու ավելի զորանա, ավելու ավելի լծվի գնա, բայց դու որ տարիներով գալիս ես տիրոջ տուն, բայց այսօր դու եկել ես հոգնած, այսօր դու եկել ես տրտմած, բայց քո օշտու միտքը, քո օքսերն ա, քո խնդիրներն ա, բայց լավ իմացի, ինքը լսում ա քո աղոթքը, դու քո աղոթքը հավատքով բարձրացրու երկինք։ Ես ուզում եմ Պետրոսի ներողություն Հակոբոսի թղթերից կարդամ 5-րդ գլխից, որ գրված է 7-րդ համարը. «Արդ եղբայրքս, երկայնամիտ եղեք միջև տիրոջ գալուստը, ահա մշակը երկայնամիտ եղած սպասումը երկրի պատվական պտղին, միջև որ առաջին և վերջին անձրևը առնի»։ Ասմա դուք, ասմա պատրաստ եղեք, ասմա դուք երկայնամիտ եղեք, ես գալիս եմ տիրոջ տուն, ես տեսնում եմ, որ իմ կյանքում ոչինչ չի փոխվում, բայց ես երկայնամիտ ուզում եմ սպասեմ տիրոջը, սպասելով սպասեմ իրա փրկությանը»։ Դավիթ թագավորը, որ թագավոր մարդ էր, որ շատ զորավոր մարդ էր, գրված ասա Սաղմոսնի մասը, սպասելով սպասեցի տիրոջը, փառ տիրոջը,
Փառք Տիրոջը նարժանի է փառքերին։ Ես վստահ եմ, ձեզանից շատ շատերը շատ բաների դիմաց կլինեն ու չի ստացվել, բայց եկել է մի պահ, որ իրապես այնպես է Աստված օրհնել, որ դու էլ ես ինքդ քեզ զարմացրել։ Երբ որ եղբայրը խոսում էր Ղազարոսի մասին, ես կուզեմ մի կարճ մի բան ասեմ։ Անկախ նրանից քո հոգսը ինչքան ժամանակ անցե, որ դու աղոտ քեզ արե ու չի ստացվե, սպասելով սպասի Տիրոջ օրհնությանը, հավատա եւ Տիրոջ փառքը կտեսնես։ Տարիներ առաջ, երբ որ ես այստեղ դեռ չէի գնացել, շատ սուր մեծ հիվանդություն ունեի լեղապարկի։ Պատկերացրեք, այնպիսի վիճակ էր, որ ինձ տարել էին, երևի բոլորը լսած կլինեք, Արմենիկում հիվանդանոցը տարել էին այնտեղ, ու ինձ այնպիսի դիագնոստիկա են տալիս, որ դեղնախ տտենց մի ինչ-որ մի խնդիր կար, չգիտեմ իրանց տերմիններով բժշկական, բայց ես գալարվում էի իմ անկողնում էի, շատ դժվարություն կար, արդեն այդ դեմքս դեղնել էր, մաշկս, շատ այդպես մի խոսքով, որ իմ ընկերները նույնիսկ որ գալիս էին ինձ այցելության, իմ մոտ չէին կարողանում երկար մնային, մի քանի րոպե պատճառ էին բռնում, մի հատ հովանանք, ստեղ շոկա եւ այլ, հետո իմացա, որ իրանք արդեն սպասում էին երկնային Երուսաղեմ ուղարկելու համար։ Մի խոսքով, երբ որ ես Արմենիկում էի, ուրեմն բժիշկը հրահանգ էր տվել աշխատողին, որ ինձ ներարկիչ տան, որպեսզի հանգստանամ այդ ցավերից, ես անթատ աղոթում եմ, ասում եմ, Տեր, եթե չհանգստացնես, չբուժես, միևնույն է, երբ որ վերցնես, քո գիրկն եմ գալու։ Այդ քույրը եկավ, ասավ, ցավեր ունես, ասի, ահա որ, ասավ, մի քիչ ռսախոս էր, ասավ, քեզի կոկտեյլ եմ տալու, ասի, շնորհակալություն, ու ինքը այնպես ասավ, որ ես հասկացա, որ պետքա դեղերի խառնուրդ սրսկի ինձ։ Երբ որ եկավ, իրիկվա պահեր, ինքը սրսկեց, կինս ահակին իմ կողքը, որ մնացել էր, հոգնել էր, երկու անկողին կար, ինքը որ պարկեց, մի քիչ անցավ, տեսա քնեց, բայց ես ցավերից չեմ հանգստանում, ու անկողինը շարժվում էր, ձեն էր հանում, ասի, որպիսի իրան չարտնացնեմ, մեղքը ասի, թող քնի, ես հելա տեղիցս ու միջանցք դուրս եկա, ու ցունկ եկա, աղոթք եմ անում, ասում եմ, Տեր, ինչ էլ որ ուզում աեղնի, դու գիտես իմ հավատքը, դու ես ասե, եթե հավատաս, Աստծո փառքը կտեսնես, ես ուզում եմ քո փառքը տեսնեմ, քո փառքը երևա, եթե պիտի վերցնես, քո ձեռքերի մեջ վերցրու, եթե պիտի բուժես, թող քո փառքը երևա։ Առավոտ կանուխ լուսաբացին, դեռ ցավերս չի թողել, ամբողջ գիշեր, քույրը եկավ, հարցրեց, այն ոնց ես, ասի, լավ չեմ, կինս արթնացավ այդ զրույցից, ասավ, հա, շատ եմ քնել, տեսա, որ լույս է, մի քիչ իրան վատը զգաց, ասի, հա, հանգիստ եղ, ամեն ինչ նորմալ է, ասավ, այս քույրը ասավ, իրոք ցավերը չի թողել երբեք, ասի, չէ, ոնց կան, այդ ձե մնում է, ինքը շատ զարմացավ, որովհետև ինքն էլ խոստովանել, որ այնպիսի դեղ ներարկե, որ անհնար էր, որ ցավերը չթողնի։ Առավոտ ժամը 8-ից կես 9-ի կողմերն էր, մեր Ալբերտ եղբայրը, գիտեք, բազում Բանգլադեշի, զանգում է ինձ աղոթքաժողովից, ասում է, ներսես ախպեր, ո՞նց ես, պահի տակ ասում եմ, ոչինչ, լավ եմ ախպեր, ամեն ինչ լավ կեղնի, ու մեկ է այդ պահին հայացք սուղեցի կնոջս, որ քրտ այդ ցավը կտրված, բացարձակ ցավ չունեմ, մի թմրացություն, մի այնպիսի հանգստություն, ասում եմ, Գայանե, ասում եմ, ցավ չունեմ, գիտես, ու ախպերը լսում է հեռախոսով, ասում եմ, ախպերս, ասում եմ, ցավ չկա, ասում եմ, անհոգ եղի, ասում եմ, աղոթք են կարեք, հույրիկները, ասում եմ, տեսիլք են տեսել, Հիսուսը քեզ բժշկել է, փառք Հիսուսին, եւ դրանից հետո ես, եւ մի քանի օր հետո ես հաճախեցի աղոթքաժողովի ու վկայում եմ, ասում եմ, քուրեր ջան, հավատացի ու Աստծո փառքը տեսա, փառավորվի մեր Տերը, չերկմտենք, շարունակության մեջ այսպես ասում, ուզում եմ կարդալ մինչև 10-րդ խոսքը Հակոբոս թղթի 5-րդ գլխից, եւ ասում եմ, երկայնամիտ եղեք դուք էլ, հաստատացեք ձեր սրտերը, որ Տիրոջ գալուստը մոտեցել է, մի հառաչեք իրար դեմ, եղբայր, որ չդատվիք, ահա դատավորը դրան առաջին կանգնած է, եղբայր, չարչանքի և երկայնամտության օրինակ առեք մարգարեներին, որ Տիրոջ անունովը խոսեցին։ Նորից եմ ուզում կարդամ, եղբայր, ասում է, չարչարանքի և երկայնամտության օրինակ առեք մարգարեներին, որ Տիրոջ անունովը խոսեցին։ Ինչքան եղբայրներ ունենք, որ դժվարություններ են անցել, ինչքան քույրիկներ ունենք, որ դժվարություններ են ունեցել, բայց Տիրոջ ողորմությունը հավիտենա փառք Տիրոջը և բժշկություն են ունեցել, ինչքան եղբայրներ են ունեցել, որ բանտարկվել են Տիրոջ խոսքից, խոսքի համար, բայց այսօր իրանք մեր մեջ են, այսօր Տիրոջ փառքի համաձայն իրանք Աստու խոսքն են փառավորում, Աստու խոսքն են տարածում, փառք մեր ամենակարողին, երբեք ու երբեք չտրտընջանք։ Նորից եմ ասում,
Քո ոտքերը թող հաստատ մնան, երբեք թող չդողդոջան ձեր ծնկները, թող չցուլանան ձեր ձեռքերը, ամեն ժամանակ աղոթքով ու գոհաբանությունով Տիրոջը կանչեք ու Տիրոջ փառքը կտեսնեք։ Մի նայեք ժողովուրդյան ձեր դժվար վիճակներին, նայեք ձեր ճանապարհին, շատ չար օրեր այնպես բաներ այնտեղ կատարվում, երիտասարդությունը իրոք նայում ես, տեսնում ես, մարդիկ իրանց որ միայն որովայնի համար են մտածում, Սուրբ գրքում գրված աչեավ ասում, նրանց փառքը իրանց ամոթը կլինի։ Ես ձեզ բառացիորեն ասում եմ, այնտեղի շատ երիտասարդների փառքը իրանց ամոթն է, այնպես է չարը կատաղել, որ մարդիկ կա, որ իսկապես Աստծո խոսքն են տարածում, Մեքսիկ ազգը, որ իրանք իրանց լեզվով ամեն խաշմերուկին շատ խաշմերուկներ կա, որ խաչը վերցրած Հիսուս են դավանում, քարոզում են, շատ շատերն էլ արհամարենքով, նայվածքով հեռանում են, տալիս անցնում են, շատ շատերն էլ ձեռք են թափ տալիս թողնում հեռանում, շատ շատերն էլ ուրիշ ձևով են նայում։ Ես ասում եմ ձեզ, եթե հավատանք, Աստծո փառքը կտեսնի, մեծ երկիր մեծ դժվարություններ, փոքր երկիր, բայց ցավոք էլի մեծ դժվարություններ ա։ Ես, մենք բոլորս շատ ենք հետևում այստեղ իրավիճակին ու շատ ենք աղոթում, նորից եմ ասում, եկեք ամեն ժամանակ հավատք ունենանք դեպի առ Աստված, նա երբեք չի թողնի սոված մեզ, երբեք չի թողնի կարոտով մեզ։ Ես ուզում եմ, որ միայն ու միայն մեր երկրում խաղություն եղնի, ու այն ժողովուրդը, որ տա Աստուտան մեջ ա ու էլիկա, մեկ տեղ հավաքվել, ինչպես եղբայրն ասավ, մի թողեք, էդի շինություն ա, էնտեղ ենքան հոգնած ու ենքան դժվարություններ են ունենում, որ ժողովուրդը, երբ որ գալիս ա իրար հետ հավաքվելը, շատ դժվարություն ա լինում, հոգնած են լինում։ Ուրեմն որտեղ որ ես մնում եմ Հոլիվուդում, իսկ մեր եկեղեցին Գլենդելա, դա նույննա ոնց որ մեր գիրովականը եւ արջուտը մի քիչ են կոմել, չհասած սպիտակ, ոնց որ այդքան էր, 20-25 ռոպեանոց ճանապարհ մեքենայով։ Ուրեմն որ ժողովուրդը, նայում եմ թե ինչ ձևի հոգնածությունով ա գալիս, իրոք եմ ասում, նայում եմ շատ, նույնիսկ ձեր տատիկներ, ձեր պապիկներ կան, որ նրանք, որ աշխատանք չեն անում, նրանք էլ են հոգնած գալիս, որովհետև Սատանան ասում է, որ գնա ինքդ այդ աղյուսները պատրաստի, այնպիսի լուծ ա դնում մարդկանց վրա, հոգսեր, տան խնդիրներ, տան վճարումներ, ամեն դժվարություն, հասկանում ես, մարդը մտածում ա հենց այդ դժվարություններին, բայց նայում եմ այստեղ ոչ մեկը, ասենք, ինչ-որ վարձի խնդիր չունի, բայց ուտելու խնդիր ունի, բայց այստեղ գիտեք ինչն ա քաղցրությունը, որ դուք մեկդ մեկիդ հետ կարում եք, որ ազատ ժամանակ փնտրեք ու իրար հետ հաղորդակցվեք։ Ժողովուրդ ջան, նորից եմ ասում, ինչպես եղբայրն ասավ, մեկտեղ հավաքվելը մի թողեք, դա շինություն ա, դա զորություն ա տալիս, փառավորվի մեր Հիսուսը, որ իրապես մեր համար խաչը ելավ, որպիսի իրան նայենք ամեն վարկյան, եւ որ ժողովրդին, Իսրայել ժողովրդին օձը կծում են, ինչ ասավ, ասավ մի օձի խաչ բարձրացրու, որով որ խայթվի այդ խոցից իրան նայի, այսօր դու նրան նայի, այսօր դու նրան նայի, նայա ձեռքը երկարացնում քեզ փրկում, նայա քեզ այդ տիղմից հանողը, հույսդ մի դիր ժողովրդի վրա, հույսդ մի դիր մարդկության վրա, հույսդ դիր ամենակարողի վրա։ Գիտեք, ուրեմն, երբ որ ես այնտեղ էի, նոր էի հաճախի այդ եկեղեցին, ուրեմն շարքերը այսպես երկար կանգնած աղոթք էի անում, ասում էի, փառք ես Հիսուս, ես էլու էլի քո տունը գտա, քո ժողովրդի մեջ եմ։ Ուրեմն աղոթքի ժամանակ նայեմ, ժողովուրդ ջան, երևի գիտեք գյուղական այդ պապուկ ասած կենթանին, այսը ինքը պապուկ կենթանի ա ու շատ ոտներով, միած սենց ահրելի սենց մի կենթանի այդ շարքի այդ նստարանների կողքը կանգնած, ինքը սենց ոտքերը խաղացնում ա, ես տեսիլք եմ տեսնում աղոթքի մեջ, ու հիմա սենց արագ աղոթում եմ, ասում եմ, Հիսուս ջան, դու ես իմ տերը, դու ես իմ փրկիչը, ես քեզ պիտի հուսամ, դու պիտի պահես այս տան մեջ, քու տան մեջ։ Երբ որ սենց աղոթքը վերջացավ, սենց եկել եմ, սենց գլուխս թեքվում, ասում, կարող է այդ կենթանի իրականություն էր, նայում եմ, տեսնում, չի, այ մարդ, կենթանի չկա, ու նայեք, նորից եմ ասում, Սատանեն հանգիստ չի մնում, ինչպես եղբայրը նշեց, Սատանեն խռովված է, ինչու, որովհետև դու եկել ես Տիրոջը, ես ու դու մի ժամանակ Իրանն էինք, ես իրա կամակատարն էի, ես իրա կանքն էի կատարում, բամբասում էի սրանից նրանից, կռիվներ էի անում, չէ, չար նայվածքներ ունեի,
բայց Աստված ինձ բերեց իր տուն, այսօր սատանեն ընկած իմ հետևից, ուսումա որ իմ ոտքը սայտակի, բայց ես իմ ձեռքերը վերև եմ բարձրացնում, փառավորում եմ իմ տիրոջը, որ ինքը հաստատուն ապահում, խնդրում եմ տիրոջ, ինչպես Դավիթը, որ ենայիտ էր, եթե ես շեղված եմ քու ճանապարից, քու երեսիդ լույսով լուսավորի, մենք մեր հավատքը փոխենք, ժողովուրդ մի աղոթի, որ Աստված ինձ ու քեզ ճոխ կյանք տա, էդի ամեն ինչը ժամանակավոր է, աղոթի, որ քո ոտքերդ հաստատ մնան քու տան մեջ, ինչպես եղբայրը իր քարոզի մեջ նշեց, որ շատ ղազարոսներ կան մեր տներում, մեր հարազատների մեջ, եկեք աղոթենք հավատքով, որ այդ ղազարոսներին արթնացնի մեր ընտանիքներում, մեր հարազատների մեջ, որովհետև սատանեն հենց այդ մարդկանց միջոցով մեզ ուզում է թուլացնի, մեզ ուզում է տկարացնի, նոր էի գնացել, մեր եկեղեցու հովիվն ասա, եղբայր ջան ասավ, կիրակի օրվա համար խոսք պատրաստի, ուտես Աստված ինչ կասի, ասի եղավ, աղբայր ջան, 4 օր հետո պիտի ժողովը տեղ ունենա, ուրեմն խնդիր առաջացավ, մեկ էլ քույրերից մեկ էսպես ասավ, մեր հարազատ, ասավ, բա դու հոգևոր աղբայր չես, ասավ, քարոզ ես տանում, բայց չես ես բանանում, մի անգամից կոտրվեցի, զանգեցի աղբորն, ասի, աղբայր, չեմ կարա ես արժանի չեմ էլ Աստծո խոսքը վերցնեմ, որովհետև ասի ես սայթակել եմ, ասավ, աղբեր ես, ասավ, Տեր տիրոջը նայի, եթե սայթակել ես, Տերը ձեռքը մեկնում է, Տերը քեզ վեր կբարձրացնի, մի մտածի, բոլորս էլ սայթակում ենք, այնպես չեղնի, որ ամեն մեկս հենց այդ հոգեբանությունով գնանք, սատանեն խապում է, մեր սիրտը խապող է, մի մտածեք, նա պատրաստ է ամեն ժամանակ ներելու, նա պատրաստ է ամեն ժամանակ ձեռք երկարացնելու, նա պատրաստ է, միայն պատրաստ եմ ես թե չէ, նա նայում է ինձ, գրված է չէ ասմա, եվ ես կանգնած սրտի դռան ու թակում եմ, ով որ ինձ ձայնը լսի և դուրը բացի, ես և հայր ասմա իրա հետ ընթրիկ կանենք, ժողովուրդ ջան, վստահ եղեք, գրված է հայտնության թղթերի մեջ, ով որ ասմա իմ խոսքը լսի ու կատարի, նա ասմա, նրան ասմա սպիտակ հանդերձներ պիտի տամ, ես ինքս ինձ անձնակնություն եմ անում, ես պատրաստ եմ, որ Աստծո առաջ կանգնեմ ու այդ սպիտակ հանդերձներն առնեմ, ասմա եթե չափաշխարես, կգամ ու ասմա քու աշտանակը կշարժեմ, մի նայի աշխարի մարդկանց, նայի դու ինքդ քեզ, մի ասա նա ապաշխարում է թե չէ, դու ինքդ քեզ նայի, ինչքան վաղտ էլ որ եկել ես, ինչքան վաղտ որ ես Աստծո տան մեջ եմ, ես ապաշխարում եմ թե չէ, մենք ինքներս մեզ նայենք, մի ասա նայի տես ես աշխարը, սաղ կործանում է, դու նայի ինքդ քեզ, ես էլ եմ կործանվում, եթե Աստծո խոսքը չեմ պահում, ես էլ եմ կործանվում, եթե իմ հույսը Աստված չի, ես էլ եմ կործանվում, եթե Աստծո օրենքների մեջ չեմ, ես էլ եմ կործանվում, ես էլ եմ գնում ղազարոսի նման այդ կապանքներով կապված գերեզման, բայց Աստված ողորմություն է անում ինձ և քեզ, եթե հավատանք Աստծո փառքը կտեսնենք, Տերը պատրաստ է ամեն ժամանակ, Տերը ասմա, որ խոսեց, ասմա ժողովրդի հոգիների հետ, և գնաց, և ասմա գործ գործեց Աստծու տան մեջ, գրված ասմա, դուք Աստծու տաճարեք, եկեք ենպես պահենք մեզ, որպիսի Աստծու տաճարը չաղավաղվի, Տերը մեզ պատրաստել է հավիտենականությունը ժառանգելու, ոչ թե այս աշխարհի զբաղմունքներով ժամանակավոր զբաղվենք, չգիտեմ 3 տարի առաջ, որ ձեր մեջ էի, ասեցի թե չէ, բայց ուզում եմ ևս մեկ անգամ ասեմ, այնտեղ շատ երիտասարդներ, հարազատներս զբաղվում են իրանց աշխատանքով մինչև 4-շաբթի ու 5-շաբթի օրվանից մինչև ուրբաթ, իրանք ակումբներից դուրս չեն գալիս, իրանց ուրախությունը միայն իրանց որովայնը լցնելն է, շատ-շատերը նայում ես մեքենայա գնում, մեքենայի հետևին հոգևոր ամ էմբլեմա դրած, բայց երբ որ մոտենում ես վարորդին կամ իրա մեջի նստածին ես նայում, հեշ չես ասում, ինքը հոգևոր է թե հոգևոր չի, հավատացեք ժողովուրդ ջան, տիրոջ գալուստը մոտ է, այս ամենը ցույց է տալիս, որ տիրոջ գալուստը մոտ է, մի բան էլ ասեմ ու գանք աղոթքի, երբ որ ես էստեղ էի, իմ անթադ, որ կարդում էի Աստծո խոսքը, գնում էի իմ բարեկամների տուն, տենց խոսում ենք, բայց մեր լեզվով ասած շատ ներողություն եմ խնդրում, անհամություն չէի անում, ասենք որ անթադ, որ ասեն, դե լավ, հոգնեցրիր բան, նենց պահ ստացվեց խոսակցությունը, որ բացվեց, իմ հարազատս էսպես ասավ, ասավ, լնայ, տես ինչ կատարվում է, այլ, ասի, լսի, քուրս ասի,
գալուստը մոտա տիրոջը, ասի ուշադրություն դարձեն ենք, լավ էլ այն մարդ, այն էր ծեր ասում, գալուստը մոտա ասում են, ասում չեն գալ, ասում եմ լսի, Տերը երբ որ գա, չգիտեմ իմ համար երբ կգա, քո համար երբ կգա, մարդկանց թվում է, որ Տերը երբ որ գա, այնպես պիտի գա, ինչպես որ գրված է, այսօր ով որ իր աչքը փակեց, նրա համար Տերը եկավ, այո գրված է, Տերը պիտի ամպերով գա, այսօր պատրաստ եմ ես տիրոջը դիմավորել ամպերով, եթե իմ աչքը փակեմ, Տերը իմ համար եկավ, իմացեք, եթե լսես ներսեսը փակելա, ուրեմն իր համար Տերը եկելա, այսօր թող ամեն մի ծեր, ամեն մի երիտասարդ իր համար մտածի տիրոջտան մեջը, պատրաստ է տիրոջը դիմավորելու, իր քայլը տիրոջ տուն գալով ինչ անում, իր աղոթքը, որ այսօր ծուն կածրուն դեպի Տերը ահակելու համար, ինչ ա ուզում տիրոջից, Տեր իմ հոգին բժշկի, Տեր իմ հոգու աչքերը բացի, Սուրբ գրքում գրված է, եթե խնդրես, կտրվի քեզ, եթե փնտրես, կգտնես, ես փնտրում եմ, ասում եմ, Հիսուս, փնտրում եմ քո ներկայությունը, Հիսուս, թակում եմ դուրը, որ բացես, բացի խոսքի դուրը, բացի, որ այդ խոսքը ինձ համար կյանք դառնա, ասում, ով որ փնտրի կգտնի, ով որ խնդրի կտրվի, ինչ ես խնդրում Աստծուց, խնդրում եմ Հիսուս, խնդրում եմ քո ներկայությունը, ուրիշ ոչինչ, որ իմ տունը փառավորի քեզ, ինչպես Հիսուն ասավ, ես եւ իմ տունը պիտի Աստծուն պաշտենք, այսօր ուզում եմ, որ այդ պահը գա, որ ես Աստծուն պաշտեմ իմ տան հետ միասին, երբ որ աղոթք է անում այնտեղ, ահակում է ասում է Հիսուս փառքես, ասում է սենց ամբողջ հոգով սենց գոռում եմ ասում Հիսուս ջան, իմ ընտանիքին դարձի բեր, մեկ է տեսնում եմ այնտեղ եկեղեցու մի անկյունում երկու եղբայր մեր եղբայրներից կանգնած, սենց ջեմ ջեմ հայացքով նայում եմ, ու ոնց որ սենց Աստված եղբայրների այդ դեմքով ոնց որ ասի կգա, քո ընտանիքն էլ տիրոջ տունը կգա, փառք տիրոջը, դրա համար նորից եմ կրկնում, ինչպես եղբայրն ասա, շատ փաթաթված, վարշամակով փաթաթված խազարուսներ ունենք մեր ընտանիքներում, մեր հարազատների մեջ, աղոթենք մեզանից սկսած նրանց համարը, որպեսզի Աստված ողորմություն անի, մեր հոգիները արտանա ու տիրոջ տան մեջ գործ գործեն, ով որ համատա տիրոջ փառքը կտեսնի, կանգ աղոթքի, խնդրեք տիրոջ ներկայությունը, հարավովի մեր Տերը։